10 միլիոն հայերի մասին երկի պետական թատրոնի նորը եւ նորը, որն է արդեն նոր չասենք գործող սերունդը, երկում է մեծ ոգևորությամբ վերջերս իր շարցազրույցներից մեկում երկի թատրոնի բաղկացուցիչ մասերից մեկը Անիտա Ախվերդյանը նշեց, որ վերջին շրջան իր ամենասիրելի երկերից մեկն է սա, մենք էլ շատ գնահատեցինք այն եւ այս արդեն երկուսից ավել տարիների ընթացքում պարբերաբար երկը հնչում է ռադիոմանի եթերում։ Շատ շուտով հաշված րոպեներից Ռուսլանի հետ ենք զրուցելու հեռու չգնաք եւ լինելու է նոր երկի պրեմիերա ու նաեւ փորձելու ենք իհարկե ձեզ հուշել սպասվող մի շատ գեղեցիկ լավ միջոցառման մասին, որը իրենից ներկայացնում է համերգ հանդիպում գեղեցիկ լավ երեկո։ Դուք կարող եք եւ գրել եւ զանգարել քիչ հետո Ռուսլանի հետ զրույցը մեկնարկելու է, իսկ դեռ այս պահին վերջին հատվածը 10 միլիոն հայ ենք երկի, որտեղ նաեւ Ռուսլանն է երգում։ Այո, բարձրացրեք հնչողությունը եւ մեր ուղիղ եթերին շարունակեք հետևել երկու շաբթի երանդուն աշխատավոր հանրության համար տեղեկություններով եւ նոր երգով մենք շարունակում ենք եթերը։ Բոլորին բարև, ովքեր դեռ պահպանում են այսպես իրենց ռադիոյի կոճակը FM 103-ի վրա, մուտ գործեք երեք W Radio 1.fm եւ նաեւ կտեսնեք ու կլսեք իմ այսօրվա հյուրին, երգիչ Ռուսլանը, երգի պետական թատրոնի մեներկիչ, այսպես ավելի հնչեղը։ Բարև Ռուսլան, բարի գալուստ։ Բարև, բարի ալ։ Ամենա դժվար բանը երկի թատրոնի երկիչների համար այն չէ, որ հայտնվեն այստեղ ռադիոյի եթերում, նրանք շատ մոտ են գտնվում ամենը մի քանի հատ, ամենա կոմֆորտ հյուրն եք եւ մենք էլ երեւի ամենա կոմֆորտ տեղ ենք, որ կարելի է գնալ, որտեղ շատ մոտ կարելի համատեղել աշխատանքի հետ եւ այլն։ Հարևանն է անցել, նորություններ ունի, երկ է բերել, երկին քիչ հետո կանդրադառնանք, բայց սկսենք համերգից, որը սպասվում է երկի թատրոնը ուներ տարիներ առաջ շատ լավ ավանդույթ պարբերական համերգների, երբ ինչ-որ բան պարբերական է, մարդիկ սկսում են դրան սովորել, այսինքն մոտավորապես գիտեն, ամիսը երկու անգամ համերգ կա, արի հետաքրքրվենք, օրինակ այս ամիս ում համերգն է լինելու եւ ծրագրում ինչ է լինելու, հա, ծրագիր ասվածը որպես այդպեսին, օրինակ գիտեն, չէ՞, որ երկի թատրոնը ամանորյա տոներին երեխաների համար ունի ուրախ հանդես եւ գալիս են այդ համերգին։ Ռուսլան, վերջին շրջանում այդքան պարբերական չեն միջոցառումները, լինում են նախագծեր, օրինակ Կոմիտասին նվիրված մյուզիկլը, հա, հյուրախաղերով շրջեցիք, հիմա տևական դաթարից հետո անհատական համերգ, հիմա սկսվելու է այդ պրոցեսը անհատական, այսինքն բոլորս մենք որպես արտիստներ երկի թատրոնի ունենալու ենք այն համերգներ, ներկայացնելու ենք մեզ, ինքներս մեզ, հա, եւ ոչ թե ցույց տանք կամ ապացուցենք, այլ ուղղակի մեր համար համոզվենք, որ մենք ինչ-որ բան, ինչ-որ տեղ, ինչ-որ մի բանի համար ստեղծել ենք, այսինքն երբ որ կարևոր չէ դու ստեղծում ես երգ, եթե դու ստեղծում ես դրամատրություն, դա էլ է, հա, ստեղծագործություն։ Այս դեպքում ապրիլի 7-ին համերգը, որ մեզ սպասում է, շատ վաղուց էր որոշված։ Ինչու է ասում շատ վաղուց, որովհետև ես Ռուսլանի հետ երբ որ զրուցեցի, կես կատակ, կես լուրջ ասեցի, առանց այդ էլ հանդիսատեսի խնդիր լինում է մեր քաղաքում, ապրիլի 7-ին նախանշված են շատ միջոցառում։ Հիմա ասեմ, իմ գործը հեշտ է, որովհետև մեր թատրոնը գիտեք, փոքր է դալիճը եւ 120 մարդ։ Ընդամենը, եթե Արամեն Պետրին պետք է մի քանի 1000, 2000, կամ 3000, ինձ ընդամենը պետք է 120, ու համոզված եմ, որ այն մարդիկ, ովքեր որ ինչ-որ չափով սիրում են իմ երաժշտությունը, ինչ-որ չափով տեսել են, ինչ-որ չափով հետաքրքրվել են, իրանց շատ հաճելի երեկո է սպասում, որովհետև ծրագրով, հա, մի քիչ ասեմ, որովհետև ես երգում եմ համ ժողովրդական, համ էստրադային ժանրում, եւ այդ ամենը չէ, այսպես մի քիչ fusion-ովել ենք, խառնել ենք այդ ամենը, ու ստացել ենք հետաքրքիր ծրագիր, այսինքն տարբեր ոճերի, տարբեր ժանրի մեջ։ Եվ ինձ թվում է շատ տոնական, շատ հետաքրքիր, գեղեցիկ եւ ռոմանտիկ եւ
Սիրուն երեկո է սպասում։ Ես եւ իմ 120 հանդիսատեսը նախագծի շրջանակներում արշավը սկսվել է, բարեկամներ, եւ հուսամ որ մենք այսօր այս լուրը տեղ կհասցնենք ձեզ։ Իդեպ համերգ ասելով, մենահամերգ, որին պատրաստվում ենք, որի պոստերը արդեն վաղուց կա երկի թատրոնի մուտքի առջև եւ այլն, ինչ երաժշտություն է հնչելու, այսինքն կենթանի նվագակցություն է թե ոչ, կենթանի լինելու է մի հատված, որը որ Արտուր Գիգոյանն է նվագակցելու, այդպես շատ գեղեցիկ մի հատ հատված է լինելու, Կոմիտասյան, ժողովրդական եւ այսպես հետաքրքիր մի քանի երգերի շարաներ։ Իսկ ընդհանուր համերգային այսպես հնչյունային, հա, ձայնային ուղեկցությունը լինելու է մինուս բան ընթացքով, ես երգելու եմ բնականաբար կենթանի, այնպես որ այդ կենթանի նվագողների կարիքը այս դեպքում չկա, որովհետև ստեղծվել է մի ուրիշ դրամատրություն, որ ես եմ լինելու։ Ես եմ լինելու, ես եւ իմ դրամատրությունը։ Իրեպես էլի ռադիոսովներ, երկի թատրոնը իր ջերմ ու յուրահատուկ հարկի տակ, եթե դուք դեռ առիթ չեք ունեցել որևէ համերգի ներկա լինելու, իսկ այդպիսիք երևի քիչ են, ովքեր որ մեզ լսում են, քեզ ճանաչում են, հաստատ որևէ երեկոյի մասնակցած կլինեն, բայց եկեք կհամակվեք յուրահատուկ դրամատրությամբ, որը չկա ոչ համերգասրահում, ոչ ակումբում, սա ինչ-որ մի միջանկյալ մի աշխարհ է, շատ յուրահատուկ ակցենտով, որը շատ սիրում են երկի թատրոնի տարբեր արտիստներ։ Ինչ փուլում է քո ընդհանուր փոխհարաբերությունները երկի թատրոնի հետ, միշտ թևերը աճում են եւ երկի թատրոնից հեռանալու պահն է գալիս։ Լինում է, միշտ էլ եղել է այդ պահը, որ մտածել ես երկի թատրոնից դուրս գաս եւ սկսես ինչ-որ մի բան, ինչ-որ մի բանը, քանի որ չկա դեռ այդ բաց տեղը, դու քեզ չես գտնում այդ դրսում, հա, ավելի լավ է դու անես այն ինչը, որ գոնե գնահատելի է այն առումը, որ դու ինքդ քեզանից գոհ ես, այսինքն ինչ անում ես երկի թատրոնի, ու երկի թատրոնը ինչքան տվել է, դու պետքա գոնե գոնե շնորհակալություն քո արարքով անես, եւ դա իմ մեջ միշտ այդ հարցը եղել է, եւ բնականաբար երիտասարդ մարդուն ժակ ավելի գայթակղությունը ավելի շուտ է կպնում, հա, դրսի լավ գնամ, այս երգեմ, այն երգեմ, միգուցե այստեղ երգեմ, փող աշխատեմ, այս ոճը երգեմ, որ ինձ, չգիտեմ, հետո կանչեն այս համերգի, մի քիչ այդ երևի, հա, այդ մի քիչ մեծացել եմ այդ ամեն ինչից, բայց մեկա իմ մեջ մեկ-մեկ այդ միտքը գալիս է։ Երկի թատրոնը պահելով ու հարազատ մնալով, դա միշտ էլ այդպես է, ովքեր էլ որ գնացել են, միևնույն է, մեծ ջերմությամբ իրենց սրտի խորքում, հոգու խորքում ունեն այդ անկյունը, որ կապված է երկի պետական թատրոնի հետ, ինչ է սահմանափակում եւ փոխարենը ինչ է տալիս արտիստին, օրինակ քեզ այսօր։ Սահմանը ավելի շատ ազատություն է տալիս, բայց այդ ազատությունը մենք հետո ենք նկատում, որ այդ ազատությունն է։ Այս պահին մեզ թվում է, թե վայ, մենք երկի թատրոնում ենք, մենք այսպես մեր մոլորակում ենք, մեր մոլորակից դուրս ոչ մի բան չենք, բայց ես շատ անգամ, թե այն հավաքական համերգների, որ գնացել ենք, ուղակի մեր կուլտուրան բեմ բարձրանալու արդեն արժեք, արդեն ես այդտեղ ժպտում եմ բեմ բարձրանալուց ու հասկանում եմ, որ իրոք երկի թատրոնը տալիս է արտիստին այն ամեն ինչը, որ ով իրոք ցանկանում է որպես արտիստ կոչվել, հա, եւ իրավունք ունենա բեմ բարձրանալու եւ իրավունք ունենա բերանու բացի ու երգի։ Երգի թատրոնը էտ ամեն ինչը տալիս է, մարդ կա ուղղակի երգն է լսում, իսկ երգը դա դեռ չի նշանակում դու արտիստ ես կամ ոչ։ Դե քանի որ այստեղ երգի թատրոնը ամբողջական մոտեցում է արտիստին, բեմ բարձրանալ, բեմից իջնել ու հեռանալ, ընթացքում նաեւ երգել, բոլոր դրվագները հաշվի առնված են։ Ես առաջարկելու եմ քիչ հետո վերադառնալ եւ շարունակել զրույցը, բնականաբար լսելու ենք նոր երգը, որի մասին էլ երկու խոսք խոսենք, ուղղակի համակարգիչը ինձ ստիպում է մի բաժին կամ մեր եթերում, որը կոչվում է Star Hit, այսինքն հին ու բարի երգերից մեկը հիմա մենք պարտադրված, բայց ուսում եմ աճույքով կլսենք, հետո կվերադառնանք եւ կզրուցենք Ռուսլանի հետ, կխոսենք եւ համերգի եւ նոր երգի մասին, հեռու չգնաք Սիրիո ռադիո լսողները։ Դուք լսում եք Ռադիո Վան, Ռուսլանն է մեր հյուրը եւ մենք քիչ առաջ զրուցում ենք Edit Piaf-ի երգի ուղեկցության ներքո ու վերջին պահին էլի այսպես նայեցի Ռուսլանին ու հարցրեցի, երևի որպես արտիստ թե այնպես չի, որ մտքով չի անցել հաստատ ունենալ մի երգ, որը չգիտեմ կդառնա ֆենոմենալ կերպով սիրելի, խորհրդանշական ժամանակաշրջանի երկրի համար եւ հարատեւ ապրել այդ երգով, չգիտեմ, Edith Piaf-ի երգը
բավական երկար ապրում է եւ դեռ էլի կապրի ու կապրի, մտածում ես այդ ուղղությամբ ունենալ այդ երկը? Մտածում եմ ու բնականաբար որպես երկիչ, հա, ես կուզենայի շատ ոչ թե հիտեր, այլ շեդևրներ լինեն այն առումով, որ սենց ոչ թե քեզանից, այլ հենց դու այդ երկի քո կատարման այդ երկի հաջողությունը տեսնել ու այդքանը, ոչ թե մտածես, վա, ես իմ մահից հետո եւս 50 տարի, հա, ապրի այդ երկի, ինձ ոչ մի բան դա չի տալու։ Միգուցե իմ սերունդին, հա, երեխեքին կամ թոռները լսեն ու ասեն, վայ, մեր պապիկը տեսեք երգում է, էսի մեր պապիկի ձայնն արդեն կես դար է անց եւ նա դեռ երգում է, նրա երգերը հնչում են, սիրում են։ Այդ երևի իրանց հպարտությունը կարող է լինել, բայց իմ համար ես ամեն դեպքում ապրում եմ այնպես, որ ես կուզենայի այն լավ բաները, ինչ կատարվելու է իմ հետ, ես տեսնեմ։ Մենք նաև բոլորս չեն գիտակցում կամ գիտակցում ենք շատ լավ մի շղթայի մասնիկ ենք, որը կոչվում է տոհմ մեր, հա, յուրաքանչյուրիս, եւ երբ որ գալիս է, ժամանակը շատ է անցնում, ասենք 100 կամ 200 տարի, մենք անուն առանուն միգուցե մեր պապերին կոնկրետ, հա, տեղեկությունները մի քիչ կորում են այդ պատմության շարքում, բայց դու սկսում ես ուղղակի հպարտանալ քո ազգանվամբ, քո տոհմով եւ այդ ամենի կառուցման մեջ բոլոր մեր նախնիները իրենց դերը կատարել են։ Հիմա մեր հերթն է ինչ որ բան անելու, որ մեր զավակները հաստատ ճամաչեն կամ ընդհակառակ էլի հպարտությամբ կրեն ազգանունը։ Բայց ինձ թվում է մի քիչ առաջ դու շատ ճիշտ ասացիր, Ժակ, դրա համար պետք չի պայքարել, որ ես մի բան անեմ, այլ դու եթե դու արդար գործ անես, անես այնպեսին, որ դու ինքդ սիրում ես այդ գործը, անում ես սիրով ու սեր ես դնում այդ գործի մեջ, այդ գործը սիրով ապրելու է ու այդ սիրով հիշելու են քեզ ու քո թոռները ու քո բարեկամները, ու այդտեղ պահպանվելու են հավանականությունը, որ մի օր կծնվի հենց այն երկը, որը կլինի ամենաառանցքային, ամենահիշվողն ու կարևորը։ Բայց մի կողմ դնելով այս լավ մեր մոտեցումները, անկեղծ եթե լինենք, այո, ստեղծագործող մարդիկ միշտ էլ այդ փնտրումների մեջ են, ուզում են լավագույնը անել, ուզում են հետաքրքիրը անել, ասոցացվել ժամանակաշրջանի հետ, շատ նո էգոիզմ համարենք, բայց կա էգոն, այո, բոլորիս մոտ էլ կա։ Երկդ ինչպես է կոչվում եւ էլի լուրջ բան ես երկել, էլի հիթ, այո, հիթ չի, հիթ չի, չի լինելու, չնայած սկզբից մտածում էինք, եթե լինի օրինակ ավելի այսպես ռոմանտիկ, հա, սենտիմենտալ տեքստերով երկ, Ռիչարդն է նվիրել այս երգը ինձ, իդեպ շատ շնորհակալ եմ Ռիչարդ Մադլենյանը, այո, որովհետեւ Արտուր Գյոչին խոստացել էր, որ ես Արտուրի Չայսկան այնպես արեց, որ ինքը տվեց, որովհետև ասեց, դե այն լավ երգերը ում ա պետք, Արտուրի Չայսկան ասեց, պետք ա, մի տղակա ով անունը Ռուսլանը, ինքը երգում ա այդպիսի երգեր, ով քեզանից այդ երգերը չի վերցնում, Ռիչարդին փակեցիք մի շաբաթ երգի թատրոնում, չէ, չէ, շատ սիրով անարվել, ես գնացել եմ իր մոտ, նա այսպես շատ իրոք շատ սիրով ու շատ շնորհակալ եմ Ռիչարդին։ Ռիչարդ Մադլենյան կերպարը հակասական զգացողություն կարող է առաջացնել մարդով, կաստեյության գրում է այն երկերը, կոմերցիոն երկերը, այո, կոմերցիոն երկերը շատ գրում ու շատ պահանջված է, հա, երկիչների կողմից, որ իրա երկերը, եթե դու երկիչ, որ կոմերցիոն բան չես երկում, ես իրա կոմերցիոն երկը չես, հա, վստահեցնում եմ բոլորին, շատ գեղեցիկ, շատ հետաքրքիր կառուցված կունի նախ երկը, այսպես ասեմ։ Հետո այս երկրի վրա շատ դժվար գրվեցին բարերը, մոտավորապես մի տարի ման էին գալիս, ով գրի, գրում էին ինչ-որ մարդիկ, չեր ստացում, հետո փոխում էինք, էլի չեր ստացում։ Իմ գործընկեր եւ ընկեր Սերգեյ Գրիգորյանը շատ այսպես գեղեցիկ հաջողացրեց, միգուցե ինչ-որ մարդկանց համար թվա փիլիսոփայական տեքստ, բայց ավելի այսպես զիմնոյ, հա, ոնց կլինի, հա, երկրին մոտ, այո, ավելի այսպես ռեալ, ռեալ, հա, որովհետեւ ինչ-որ փոքրիկ պատմություն կարող ես դրա վրա ամեն մարդ իր մտքում հորինել, որովհետեւ ամեն մարդուն կպնող է այսպես։ Էլի եմ գրկնում, հիթային չի, բայց շատ գեղեցիկ գրագետ եւ այսպես իմ համար ստացված է, չգիտեմ, հիմա թող լսեն, գնահատեն եւ իդեպ պրեմիերա է, իդեպ պրեմիերա է Բարիս Բունի մասով բոլորի համար, նաեւ ինձ համար։ Կան արտիստներ, որոնց փակ աչքերով ենք մենք վստահում, այսինքն գալիս են, սովորաբար պետք է երգել ես, չէ՞, որ նոր նաեւ եթերում հայտնվի, այս դեպքում մենք մտածում ենք, որ ոչ մի մատ բան չի։ Շնորհակալ եմ նաև դրա համար, որ վստահում եք։ Հիմա կարճ գովազդային դաթար, որից հետո երգ, որը վերնագրված է, Գնացքներ։ Գնացքներ, երաժշտությունը Ռիչարդ Մադլենյանի, խոսքերը Սերգեյ Գրիգորյանի, երգում է երգի պետական թատրոնի մներկիչ Ռուսլանը Էլիազյան կամ պարզապես Ռուսլան, ավելի
հեշտ կհիշեք, կսիրեք, կմտապահեք գլազից հետո երգը։ Այս այն է, ինչ որ մեզ համար այնքան հարազատ է, մեզ համար ինձ համար կոնկրետ ակամայից տարավ էլի ճանապարհորդություն դեպի ետ, էլի երգի թատրոն, գիտես ամեն շնչի, ամեն երգած ձևի, ամեն ինչի մեջ կա հին տրամադրությունը երգի թատրոնի, նաև հնչում է թարմ, որովհետև նոր ներկայացուցիչն է երգում, շնորհավորում եմ, մեղեդային էր, գեղեցիկ էր, չեմ կարծում, որ շատ լուրջ ջանքեր կպահանջի մարդկանց տրամադրել, լսել, որ այսպես տրամադրվեն, որ իրպես շատ լուրջ երգ է, ուղղակի հիթային չի, բայց դա հետ մեկտեղ իմ համար այս դեպքում, այսպես ասեմ, ավելի մեծ-մեծ չխոսամ, գնահատականի արժանի երգ է։ Այս առումով պահպանված են բոլոր մոտեցումները, առաջինում լսելուց հետո, փորձենք վերլուծել, պահպանված են երգի թատրոնին բնորոշ բոլոր մոտեցումները երգին, որը մենք լսեցինք։ Այսպես ասեմ, ժակ, երգի թատրոնը չի։ Կարող են հանկարծ մեղադրանքներ հնչել ժամանակավրեպության առումով, ինչ-որ նոր ու յուրահատ, այսօր աշխարհը փնտրում է նոր ինչ-որ հնչողություն, գործիքավորման առումով, չգիտեմ, տարբեր առումներով, թե դա խնդիր չէր դրված այդպիսին եւ ավելի կլասիկ խնդիր դրված, այո, ավելի այսպես ստանդարտ վիճակի մեջ էր, այսինքն փոփ, հա, ստանդարտ, այս դեպքում էստրադային կոչենք, լավ, չնայած հիմա խառնվել է էստրադային վիճակը, այսպես ասեմ, այդպիսի խնդիր չի եղել, եղել է ուղղակի այն խնդիրը, որ երգը ճիշտ ինչ գրված է տեքստով, ինչ գրված է մեղեդին, ճիշտ արանժերով կարվի, և այսպես հետաքրքիր, ոչ թե կատարումս լինի գեր, զոր ես ինչպես ես ներկայացնեմ, ոչ, ուղղակի երգ ներկայացվի շատ մաչելի հանգիստ։ Քո բնավորության տեսակը ինչպիսին է, օրինակ լինելով երիտասարդ, ինչ-որ հեղափոխական բան ունես երգի թատրոնում, որ ուզենաս, թե դու ավելի շատ այդ ֆորման դասական եւ արդեն ձևավորված, դա քեզ հարմար է, դու ես այդտեղ տեղավորվում։ Այսպես ասեմ, մի քիչ, չէ, քանի որ ես ժող արվեստին տիրապետող մարդ եմ եւ բնականաբար ես նաեւ տիրապետում եմ այն ամեն ինչը, որ մի քիչ դրսերում է, հա, այսպես կոչենք այդ ամեն ինչին, ես նաեւ կարող եմ դա, բայց քանի որ իմ համար կարևորը այս որակի երաշխիքն է, դրա այդ առումով ինձ շատ կարևոր է, որ երգեն ավելի մաքուր մեղեդիներ, ավելի, եթե էստրադայում երգում, ուրեմն պետք է լինի էստրադայի կանոններին, հա, համապատասխան երգ, եթե երգում եմ ժող, ուրեմն պետք է ժողի կանոններին համապատասխան երգ, այս դրա համար, եթե ես երգում եմ կոնկրետ այս երգը կամ երգել եմ սրանից առաջ Սևեր երգը, որը որ շատ հետաքրքիր մոտեցում էր երգին, դա մի քիչ հեղափոխական է, որովհետև ես իմանալով, որ այս երգը մեկա չի դառնալու հիթ, ես մեծ սարանչի ունենալու, ես մեկա իմ, այսպես ասեմ, հաստակողությունով, հա, ես երգում եմ այս որակը, մի գուցե 20 հոգի, եթե ես սիրի ես երգը, ես շատ հագեցած կզգամ։ Կա մի շատ կարևոր բան, ես այդ դիտարկումը անում եմ, պետք է ուժեղ լինել այնքան, որ քո այդ հաստակողությունը ասված, եթե դու ամբողջ սրտով, սիրով, հավատով լցված ես, որ քո արած աշխատանքը եւ այն մոտեցումը, որ ճիշտ է պետք է ապրեցնել դա, ուրեմն մի հանձնվիր, գնա առաջ, այդ հաստատակամությունը իր արդյունքները բերելու է հաստատ։ Ես քեզ շնորհավորում եմ երգի հետ կապված նորից ու նորից, համերգը արջևում է, համերգի տոմսերը ֆանտաստիկ թանկ չեն, բարեկամներ, խոսքը չի գնում 100,000 դրամի մասին, կան այդպիսի համերգներ, կան, միսկ մեր օրում Ռուսլանը եւ անմիջական է լինելու, երբ շատ ջերմ ու այսպես կամերային տրամադրություն է ապահովվելու ապրիլի 7-ին, հրավիրեք ձեր սիրելիներին, հաստատ գեղեցիկ գովերքող երգեր էլ կլինեն, լավ դրական զգացողություններ կլինեն, քեզ ուժ ու եռանդ, որ հաղթահարես բոլոր այն հարված կամ բարդությունները, որոնք կյանքում լինում են։ Շնորհակալ եմ, հարված չի լինելու, որովհետև երգի թատրոնը, այսպես ասեմ, իմ մեջքին է, դրա համար ես ավելի վստահ եմ գործում։ Ես նկատում եմ նաև մեզ բոլորիս անձնական առումով, հա, ես հասկացա, ես շնորհակալություն, այո, ես ուզում եմ ուղղակի քեզ շնորհակալություն ասեմ, Ժակ, որ միշտ ուշադիր ես, թե երկի թատրոնի, թե կոնկրետ Ռուսլան, հա, իմ անձի նկատմամբ, եւ միշտ հրավերները, միշտ այսպես հարցազրույցների ժամանակ միշտ
Պաձերշկա է, ասես ասեմ, աջակցությունը կա։ Այդ ասա մեր նոր հարևաններին, որ ես նորմալ հարևան եմ։ Ես հեսա մի քանի հարկ իջնելու եմ, ես սկսեմ իմ փորձը, որպեսզի ապրիլի 7-ին իրոք լավ ներկայանամ, այո։ Հաջող ընթացք փորձին, շատ լավ օրկեստրական, ովքեր որ չհասցրեցին լսել երգը կամ մեր զրույցը լսել, այսօր երեկոյան այն կտեղադրվի վիդեո տարբերակով նաև մեր պաշտոնական կայքում, շնորհակալություն քեզ դրականություն, ռադիո բանին։ Եվ չվախենաս, ամեն ինչ լավ է լինելու ապրիլի 7-ին, մենք երգի թատրոնում ունենալու ենք շատ լավ ամերգային երեկո։ Ես կվերադառնամ քիչ անց։ Radio 1